Իրականում ցանոթացման սկզբում ինձ համար փոքրինչ դժվար էր հասկանալ հայեցակարգը։ Դուք օվկիանոսի թեման կապել եք ինֆորմացիոն դաշտի հետ, բայց հիմա արդեն սկսում եմ հասկանալ ձեր մոտեցումը։ Ասեմ ավելին, դուք կարողացել եք փոքր տարածքում մեծ իմաստ ներդնել և ես իսկապես շատ տպավորված եմ։ Մտածիր այլ կերպ, նայիր այլ կերպ և գործիր այլ կերպ ձեր կարգախոսը շատ կարևոր է և խոր իմաստ է պարունակում իր մեջ, այն մարդկությանը կտանի դեպի զարգացում։ Նաև դուք ձևակերպել եք 4 հիմնական քաղաքակրթական կոդերը՝ բարոյականության կոդ, ստեղծագործականության կոդ, արդարության կոդ և զարգացման կոդ։ Դրանցից յուրաքանչյուրն իր մեջ շատ ավելին է պարունակում։ Սա փիլիսոփայական և շատ կարևոր մոտեցման ճանապարհ է և ես դա հիմա սկսում եմ հասկանալ։ Սա շատ նորարար և ստեղծագործական ցուցադրություն է և ես գիտեմ, որ Հայաստանը ունենալով երկար և հարուստ պատմություն, օգտագործում է այս հնարավորությունը շատ բովանդակալից և շատ ստեղծագործ մոտեցմամբ։ Ես գիտեմ նաև, որ դուք ստեղծել եք ձեր սեփական այբուբենը, որքան տեղյակ եմ, այն 300-400 թվին է ստեղծվել։ Դա պարզապես հիանալի է, ես չէի պատկերացնում, որ դուք այսպիսի հարուստ պատմություն ունեք։ Կորեան ստեղծել է իր այբուբենը, կարծեմ, 1390 թվին կամ էլ որևիցե այլ թվականին։ Ես իրոք անչափ ուրախ և տպավորված եմ ձեր գերազանց ներկայացմամբ։ Ասեմ նաև, որ իմ կարծիքով, չնայած սովորական մարդկանց համար, այս հայեցակարգը միգուցե փոքրինչ բարդ լինի հասկանալու համար, բայց այնուամենայնիվ այս մոտեցումը ցույց է տալիս հայ ժողովրդի բարձր ինտելեկտուալ պոտենցիալը։ Շնորհակալություն։